Ասես էտ գեղանդելի դիլիս բիզնես կոնդակտիս երտեսիմ թավարիս ասավուրոտ է մա մեմորանդումի գույնիս էրոնու սագենտոսադա գույնիս ասոցիասիաս շորիս։ Ռոգուրապերևց Բտոն, մոգեսալ մեմ իտի մատլովան խույնիս էրոնում ասագենտոմ ուշին ասոցիացիա կարտուն ման խույնով մովածալ է տխելի ուտի էրտ թանոշնոլովիս մեմ մոդանդուպս։ Պրինցիպշի իտի տալբացտով խույնիս էրոն Հոլո ասոցիացիա կարտուլի գույնը այս այս խոյլազեմ շխույլի գայերթիանելա գույնիս կոմպանի էպիս, ակարիս ոտսամդե կոմպանի է գայերթիանելուլի, սակմոտիս էտի ծարմատրելուլ է ծնոբիլի, մաշտաբից, ունդած պրոշուր էպիս սախեմ ձգոնելու էպիս դապեջտուա, շեսապամիսի մախասիատեպլ էպիս, հած ռիալուրը տախասիատեպ սխադասխա ռեգիոս, գույնիստու ասացրեսից։ Ուպտո մետից ալբատ, մեմորանդուշի չեն դավոր պիկսիրեսով գաք սայրթո միզնեբի, իսլոմ կարտուլի գույնիս պոպուլարիզացիա սազղոր գարետ, սակարտուելոշի, գույնիս մոխմարեպիս կուլտուրիս ամաղլեբա, սոգարդ կուլտուրիս կուլեվա, մեմորանդուշի չանսի իսլոմ, բազրեպիս դիվերսիպիկացիարած գամովաչինատ մեմորանդուշի, ես արիս չոյնի սախեմցիպոս պրիորիտետից դա գույնիս կոմպանիեպիս պրիորիտետից։ Աստերով ամ մեմորանդումիան գամով դինար է, այս խոլոտ հարավով խոլոտ ինվորմացիը սակատուլոշ է սախեպում։ Ձալի են բեորի ղոնիսի էվ դայիգեգում է սակատուլոս պարտեպց գարետաց Ավտոնովի օրգիզացիը Հույնիս տանուլ սագենտոս ակս կոնգրետուլի մարկետինգի ստատեգիա, կատուլի կույնիս մարկետինգի ստատեգիա դա սամոքմետով գետմարով, մելից կատուսեքտուն էրտաչ է մուշավուդա մաչորիս, Հույնիս ասոցիացիա կատուլի կույնոց ակտուրատիխո Սամոքմետոգ եկմա կացերիլի է, բյուջետից կացերիլի գոգս։ Հեղտար ամոցուլ ոպիս բյուջետի է։ Հլիանատ կարտուլի գույնիս պոպուլարիզացիազը չվենիս ագենտորդան գավա 5 միլիոնամդել լարի դայի խարջեպա, որիթաս 5 միլիոնամդել լարի դայի խարջեպա, որիթաս 5 միլիոնամդել լարի դայի խարջեպա, չարջոշի ասետ կոտ մեմորանդումիս ասպեկտեպի, մա ինտերեսեպս տկենի ազրի տուշողոս, թու արսեղոս ծինաստարի գատուլեպի, մեմորանդումի ռա դրոշի գամոյիղեպս չետեքս։ Վելոտ է միտոտ ձալիան մալ է, անուկի դեղ էտ խելու է մեորդեպց, թանամշնովլովա, դղեմ դեղ ացեղ ուզտա ձալիան չիտով թանամշովլովա իխով, ուպտով դավա պիկսիր է, թուք է օպիցիալ ուզտ իստով, չու են սայրթոմ իզնեմին Հազիկև է, բատանոգի օրգիտ է, չեմի շեմա ճամը պելի կիտխիտ գադմովալ, թկո են ախսենետ բազրեպիս դիվերսիպիկացիան։ Սուլ ռամդենի մեկ ու էրիսցին գարձել դա ինպորմացիատ իտքոս կարտուլի գույնիս էքսպորտի շետխդար Հասացրեսիտ հարսելոս ու առայմ է պոլիտիկարով, ուտկատ մողտես չտիլու էլի մեզովլիս բազրիս չանացլեպա գարկով ու ասպեկչի, թումսա տղեսկրեիսովի ծակմանով դիդիակ ու ավոնդ է ուրած ծինի։ Սիլի մոգեղսյանի բատ, որիտաս թոտխմետ ծայլս Հուսետիս բազարդի մոտիոտը կարտուլի գույնց էքսպորտի 78% ամդ է, դա ծակմոտ դիդի մաչույն է բելի է, որիտաս թոտխմետ ծայլս զոգադը չեմ ծիրեպա դա իչխոր Հուսետիս
ინტენსიური პროცესის მუშაობა უკვე წლებია მიმდინარეობს და თქვა 2014 ძალიან აქტიური იყო და 2015 კიდევ უფრო აქტიური იქნება, სწორედ ის მარკეტინგული და სტრატეგიული სამოქმედო გეგმა ამას მოიცავს, რომ არ ვიყოთ დამოკიდებული ერთ ბაზარზე და ასე ერთ რეგიონზე, ამ შემთხვევაში DSTS ქვეყნებზე. ანუ ეს რა თქმა უნდა ნელა ეტაპობრივია. პირველი სწორება არის თუ არა ევროპაზე იგივე ასოცირების ხელშეკრულების ჭრილში. მოდით ასე ვთქვათ, პირველი სწორება ეს არის ამერიკის შეერთებული შტატები, ევროპიდან პოლონეთი, დიდი ბრიტანეთი და ჩინეთი. ეს არის პრიორიტეტული ბაზრები, რომელზეც ყველაზე აქტიური მოქმედებები ჩატარდება. პლუს ამას რა თქმა უნდა ევროკავშირი და ყველა ის ქვეყანა, სადაც სტაბილური და მაღალი ხარისხის ღვინის მოხმარება არის. აქტიური მოქმედებების ასპექტს ხადია შეიცავს მემორანდუმი, რაზეც ჩვენ ვისაუბრით. მემორანდუმში ეს ზუსტად არის გაწერილი, მემორანდუმში არის მიზნები, თუმცა ამ მემორანდუმის შესაბამისად შეთანხმებულია ის ძირითადი ასპექტები, რაც ამ ეს მიზნები და ეს ასპექტები მოდის თუ არა გარკვეულ კორელაციაში ერთმანეთთან. რა თქმა უნდა, ის რაც დაგეგმეთ ამ ქვეყნებზე სტრატეგიულ ბაზრებზე მოხდა სწორედ ასოციაციასთან და პლუს სხვა კომპანიებთან შეთანხმებით და ერთობლივად შემუშავდა. კი ბატონო, ბატონო გიორგი, გისურვებთ წარმატებებს, ღვინის კომპანიებს უსურვებთ წარმატებებს, მაყურებელს შევახსენებთ გვირის ეროვნული სააგენტოს ხელმძღვანელი ბატონი გიორგი სამანეშვილი პასუხობდა ბიზნეს კონტაქტის კითხვებს. ჩვენ კი გამოშვებას ეროვნული ვალუტის